պատճառում եմ, որ գործ դնեմ, որ ընտանիքը սպահեմ ու վերջի վերջո անկախ լինեն քեզանից։ Ահագին ուրախացրի հա ոնց որ։ Դե բարդ է, քեզնից ինչ գործ արա։ Թե ուզում ես հորդ գործը շարունակես, մինչև վերջին կոպեկը քամուն տաս։ Եթե կասեր, ուրեմն հնարավոր է ամեն ինչ ապրել։ Գոր, հետո ցերը ում ապետ, եթե այսքան մարդու ցավը պատճառում ապրել։ Չէ պապ, չէ, քեզ ուղակի թվացել է։ Իսկ Ֆելիքսից ինչ ես ուզում։ Պետք է խոսեմ հետ։ Խոր, ես ու մերին շատ տարբեր ենք, ու ես հետ հասկացա մեր ամուսնությունից հետո։ Հետո։ Հետո ինչ ես պատրաստում անել, տղա ջան։ Ես ու Էլենը միասին ենք լինելու, ու ես պայքարելու եմ դրա մարդիկին Անահիտ։ Ու ինչ դժվարություն էլ որ լինի, մեկը ես չեմ հանձնվել։ Կհանձնվես։ Ուրեմն դրա համար դա այդքան սիրտը ցավում դրանց համար, հա՞։ Վելո, խնդրում եմ, վելո։ Ես ի՞նչ եք կատարվում։ Ֆելիքս, հենց դու ես գալիս, սկանդալը սկսում է։ Հենց դու չի։ Հենց դու չես, չգիտեմ ես ինչ ա։ Ես ես տանն անելիք չունեմ, եթե սրան նմանը կա հեծ տանը, ես տանը ես անելիք չունեմ։ Ֆելիքս, սպասի, սպասի մենտա։ Եվա, ինչ ա պատահել, ինչու այդպես խենթի նման դուրս թռավ։ Ինչպես շարսրը, ինչպես շարսրը եմ, եթե ես Ֆելիքսին ես երբեք չեմ տեսել։ Ոչ մի արտարոտ բան չի եղել, մի հարցրու, հետո կխոսենք։ Իսկ ինչու հետո, ինչու՞ն այդպես խենթի նման դուրս հրավ սենյակից։ Ես իմ ասածներին կարևորություն չտամ, հա՞։ Պապ, ես քեզ ինչ-որ բանում համոզելու պետք չունեմ, ես մերի հետ չեմ ապրի։ Ուրեմն ինձ լսիր, դու էստենից դուրս կշպրտվես, բոլորի կողմից կմերժվես ու գնաս այդ քո անբարոյականի թեթ սերդ վայրելու։ Այս աղբերդ էլի գոտոշները տնգելա։ Պապիս ճահամեք ես, դու մնա մերի մոտ։ Ես գորը եկելա։ Հա, մեր եկելա։ Բայց լավ կանես, որ չգնաս, թող ինքնու պապան խոսեն։ Բայց մաման ուրա։ Մաման երեխեքի մոտ։ Ես էլ ասեցի, բոլորով միասին հավաքվենք ու գորին խնդրենք, որ ինձ սիրի, ինձ չլքի։ Ձյաձյապո եկեք առանց գորալու, հա։ Ձյոբ, մի խառնու։ Մենք այդ ծանր կացության մեջ են, ինքը ընտրության առաջ է, պետք է կողմնորոշվի, թե որ մեկը ընտրի։ Ես ոչ կողմնորոշվելու, ոչ էլ ընտրելու բան ունեմ, ես իմ ընտրությունն արել եմ, պապ, իսկ դու ինձ խաբել ես։ Եվ այդ ինչու՞ եմ խաբել։ Մենք պայմանավորվել ենք, որ մերի հետ եմ լինելու, միջև երեխուն ծնվելու, իսկ դրանից հետո ես բաժանվել։ Լսեցի՞ր։ Լսեցի՞ր։ Արի գնա խոհանոց ձեռի, արի։ Ես ոչ մի տեղ չեմ գալիս։ Ես իմ նասի։ Կամ վերադառնում ես ընտանիք ու ապրում կնոջդ կողքին, մոռանալով այն անբարոյականին ու փողոցայինին։ Պապ, Էլենի չվիրավոր ես։ Կամ էլ գնում ես էստնից։ Ձյաձյապո, մենակ առանց ուլտիմատումներ։ Պապ, դու ինձ ընտրության առաջ չպիտի կանգնացնես, իմանալով որն եմ ընտրելու։
ճոպ չգնաս հետևից։ Գորուր, գոր։ Ձիածապո չեմ ուզում, իմ ընկերոջ այս վիճակով մենակ թողամ։ Ճոպ, հերիք ավազես հետ լակոտի հետևից։ Եթե հինց սիմա գնաս, նշանակի, որ դու եվս մի լումակ ավելացնես, գորի ու մերի բաժանմանը։ Պապ, բայց ինչ ես գորի հանդեպ ես կան բաժան, ինչի նորից հասանք նրան, որ գորը տանից գնաց։ Գորը շատ պարս պատճառով տանից գնաց, ինքը չի ուզում ինձ հետամրի, իսկ պապը նրան ստիպում է անել հակառակ։ Ես նրան ընդամենը ստիպում եմ հարգել ինձ դու, հարգել իր կնոջն ու իր ապագա երեխային, այսքանը։ Բայց նա գնաց, պապ, ես շատ լավ լսեցի, ոնց ասեց, որ ի սկզբանե ինձ հետ ապրելու մտադրություն չի ունեցել ու ինձ հետ ալինելու մինչև երեխայի ծնունդը։ Նա գնաց, հիմա էլ դու Մերի, ինչ եք տզի պես կպելու առունս խմում, առանց հասկանալու խոսումը։ Մեր մեջ նման պայմանավորվածություն չի եղել։ Ես էլ կգնամ, պապ, եթե գորը գնաց, ես ես տանը անելիք չունեմ։ Մեր ես ես ամենը անում կես համար, ու դու կանգնես ասես, որ գնում ես։ Պապ, բայց առանց գորը իմ ես տանը մնալու իմաստը ո՞րն է։ Իմաստը։ Իմաստը այնքան մեծ է, որ ոչ քո, ոչ ամուսնուդ խելքին հասու չի։ Գնաց է, բոլորդ էլ գնաց է, ես տանտերները բոլորի համար բաց է, գնաց է։ Մեր, ախր պապան ամեն ինչ անում է, որ դու գորը հաշտվեք, իսկ դու… Իսկ ես ոչ ընչացա, երբ լսեցի աղբորդ խոստովանություն։ Մեր, չէ լսեցիր պապան ինչ ասեց, գորը անմտածել դուրս է տալիս, ամեն ինչ կփոխվի, արի բարձրանք վերել։ Չես ուզում քնես։ Չէ, անընդհատ մտածում եմ, եթե նստեմ քեզ մոտ կխանգարեմ։ Մինչև գնացի լվացվեցի, երբեք արդեն սենյակում չէիր, մտածեցի էլի տանից գնացել ես։ Շատ կոզեի, բայց նման ոչ չեմ անել, որովհետև գորեն խոստացել։ Ինչ ես խոստացել։ Դե որ մամային ոչ չեմ վերադառնա, իսկ իրան էլ ժամանակ կտամ։ Չի հասկացա։ Մաման ասել է, որ կվերադառնաս այն ժամանակ, երբ հասկանաս, որ սխալ ես եղել, գորը քեզ համար չէ։ Պարզ է, խեղճի գոր։ Հիմա եմ հասկանում, թե ինչի են օրը հասավ, քեզ տաքսուց տարավ, վախեն մեր, որ էլի կգնաս տուն ու էլի իրան մենակ կթողնես։ Գորն ինձ ժամանակ է ուզում, որ բոլորին ապացուցի, որ մենք իր կարող ենք երջանիկ լինել։ Իսկ դու հավատում ես դրան։ Չգիտեմ, բայց մի բան եմ հասկանում, որ այս սերը, որ զգում եմ գորի հանդեպ, ինձ ուղղակի հնարավորություն չի տալիս, որ ես թափ մտածեմ։ Ինքն էլ քեզ է սիրում ու շատ, մենակ պետք է կողքից տեսնես, թե քեզ ոնց է նայում։ Քեր, իսկ ինչ անեմ, որ ոչ ինձ տան չեմ, ոչ էլ իրեն։ Այդ տղուն հուսախապ մի արա, համարձակ գտնվիր, պայքարիր ձեր սիրո համար, ոնց էր ինքն անում, իրան մենակ մի թող։ Իսկ մաման, առանց մամայ ոնց։ Մաման պետք է հասկանա, որ դու առանց գորի սաղ կյանքը դժբախտ կլինես։
Вы не хотите им это давать? Нет, я всю беременность морально была к этому готова. Я себя убеждала, это не мое. То, что находится внутри меня... Գլխումս իսկական քաոսը, հոգումս իսկական դատարկություն, իսկ ամենավատն է նա, որ դրանցից ազատվելու տեղատոմսը չեմ գտնում։ Ես ասերի պես մենակ իմ մասին եմ մտածում, կարող եմ չէ գոնե հորս ցավին ընկեր լինել, օգնել գտնել քրոջս։ Ասատենա միշտ գործ ունեսի մետ։ Ինձ անգելոջը տաղբոր վելու ենց տան հասցնա պետք։ Արա են, որ դու մի քիչ նիտո էիր, հետ գիտեինք, բայց որ ես կան, աղբեր ջոգում ես, ում ես զանգել ու ինչ ես ուզում։ Բայց որ կցես, լավվել տոշնի զանգել ես։ Ապեր պետքա, եթե կարաս օգնես, շնորհակալ կլինեմ, եթե չէ, էլի շնորհակալ եմ։ Ինչի տավ էլ ոնց ասեմ։ Անձնական գործով։ Լավ, գրի, կամ լսի, դու ընդունակ տղա ես, չէ, որ ասեմ, հեշտ մտքիդ մեջ կպա ես։ Պապան սրա մասին չի իմանա, ես ես անգամ էտ այլանդակին կհանդիպեմ։ Բոլորից լավ։ Դենց է պտի լինի, իմ երեխեքը միշտ էլ սաղից լավ պտի լինի, հետո գրկեմ։ Սկուշ։ Պապը եղջիկ, ոնց ես ու բողոք մողոք չունես։ Երբեք չէի պատկերացնի, որ դու սենց պապա կլինես։ Ուրեմն ինձ լավ չես ճանաչում։ Իրոք, երևի ես քեզ չեմ ճանաչել։ Դու շատ լավ հայր ես, թե աղջկատ, թե Ջորջիկի համար, ընդհանրապես, դու լավ մարդ ես։ Սյուսկա, ես ինչ անկեղծ խոստովանությունների շարք բացեցիր։ Չես սապ, ակի սենց նայում եմ քեզ ու ինձ մեղավոր եմ զգում քեզ այդ քանցավ պատճառելու համար։ Աշկիս մամատ կամ խմածա, կամը քերուտ ու քերակնոջդ վեճերից հետո լավ տպավորված, դրա համար պապայց ենց գովումը։ Չէ, պարզապես նայում եմ ու հասկանում, որ իրավունք չունեմ քեզ չսիրելու։ Ինչի, հիմա ինչ չես սիրում։ Չէ, նկատի ունեմ, մի խոսքով դու գիտես ես ինչ նկատի ունեմ։ Աղջիկս գնեց։ Կասկացում եմ, որ ես ողջ ընթացքում սիրել եմ քեզ, բայց չեմ գիտակցել, կամ չեմ ցանկացել գիտակցել, կամ էլ ուղղակի ամեն կերպ հակառակվել եմ ընտանիքիս։ Կարող եմ մի քիչ խորանալ, պարզվի, որ քիչ չեմ ինչ ես էլ սիրել։
Համենայն դեպս ես քեզ երբեք չեմ դավաճանել, Ստոպ։ Հակառակ դեպքում դու իմ աստեղ կանգնած չէի լինի։ Ես քեզ շատ ճուտվանից մարդած կլինեի։ Որովհետև ես այն տղեն չեմ, որ հանդուրժ եմ դավաճանությունը ուներեմ։ Մենակ են մտքից, որ դու խոսում էր հեռախոսով իրա հետ, ու միշտ մտքում իրան էր պահում։ Ես ինձ արդեն ոչ մի բան էի զգում, ես ինձ չէի հարգում։ Ուզում էի քեզ սպանեի, բայց չէի անում, որովհետև քեզ սիրում էի։ Իսկ ինչ կասես նրա վերաբերել, որ չէիր հավատում, որ երեխեն քոնն է։ Վրեժ ես էի անում քեզանից։ Ու միշտ էլ համոզված եմ եղել, որ այդ երեխեն իմն է։ Պրոստը Ստյոպը հաստատ չէր կարա նենց աղջիկ առներ, որ ամուսնացած լինելով Վան Գոգին մտներ ուրիշի հետ։ Իսկ այն, որ այսքան ես հանդուրժել եմ, իմանալով, որ մտքերով իրա հետ ես, հաստատ քեզ շատ սիրելուց է։ Ուրիշ մեկը լիներ իմ փոխարեն, իմանալով, որ կնիկը հանդիպումներ, թագուն զանգեր ու նմանատիպ այլ բաները փնտրում, հաստատ ապտակներով չէր սահմանափակվի։ Ուզում ես ճիշտ իմանաս, ես այդ բարին ինձ լրիվ փալաս էի զգում, որովհետև լավ տղուն հարիր չի ունենա կողքը նենց կին, որ միտքը ուրիշով զբաղված լինի։ Եթե կան տենց տղեր, որ իրենց այդ դզումը կամ ընդհանրապես չի հետաքրքրում, իրանք իմ համար զրո են։ Մեկ էլ մի բան էլ կա, կարայի քեզանից բաժանվեի, բայց լավում թող այդ անտերսերը։ Ջորջիկի քունը տանում է, ուր եք։ Ախպերս, դու մեկ չես քնի, կամ էլ կքնես ինձ ժամանակ, որ ընդհանրապես հարմար չի։ Խանգարեցիս ձեզ։ Չէ, Ջորջ, դու Սոպիկին մի լսի, արի ես քեզ կպարկացնեմ։ Չէ, Ջորջիկը դես խանգարած, էսա կգնա։ Այ Ջորջիկ։ Ստյոպ, դե հիմա երեխուն ասա, որ ինքը մեզ չխանգարեց։ Ախպերս, քուրիկը քնելը, հիմա քո քնելու վաղն էլ է։ Բայց քուրիկը մնաք չի, ես եմ մնաք։ Լավ էլի, տիարիս եմ բան ասա, ծամորին նման կապելը փող չի գալիս։ Նմանություն չես տեսնում։ Գիտեի, որ քեզ պետք չի վստահել, պապ, բայց շատ ես սխալվում, եթե մտածում ես, որ սենց կի ենթարկացնես։ Ես առանց քո փողերի էլ կապրեմ, կաշխատեմ ու կապրեմ, ամենակարևորը կլինեմ սիրածս մարդու կողքին։ Որտեղից գտնեմ։ Ինչ քիչ քաղաքով կֆռամ, ինչը բարեա չի եղել խոսում ինձ։
չէ։ Չէ։ Այդ նարկոշնի մախբերն է։ Իմ արա։ Ու այդ իմ քրոջն էր սիրում։ Չէ։ Սպասի, մենակ իմ չէ։ Այվ իրա քրոջը։ Արա բավոր։ Բավոր։ Չկես չեմ կարեմ արսը։ Շատ բարդ է։ Հավա շատ բարդ է, շատ։ Այսօր մեր պեսան, այս ինչի ասենց Դավդատև, այդ չգիտեմ, բայց որ ինքն ինձ ասելու բան ունի, այդ լավ գիտեմ։ Գիտնականները սենց տեղերել են գալիս ու հուլը խմում են, հա։ Ոնցոր կեզ լորիվ գործրել ես։ Հա, ապեր, կարաս գտնես հետ տաս։ Մետ մենքը դժվար, բայց դու ինձ կարաս ուղնես։ Մեկն էլ նր ինձ ոգներ այախպետ։ Հացման այդ քան էլ կեզ չես կործի, որ տանը թղասցեն չի հիշես։ Իմ տան հասենք ու ինչին է։ Սնում խոսեմ, Էվայի հետ, ուվելով շատ լու ուղումց։ Չեմ ճոգում է ամենք, Էվայի նա չես ամենք։ Եանի չեք պարզել, որ իրար հետ ընդհանրապես կապ չունեք, էր ինչ ունեք իրար տալարնելու։ Ապեր կարամ լուրդ խոսեմ հետ։ Ապեր հասինք կործրել ենք, չ ասենք էր վիճակում եք, որ իրար չէ ասկանանք։ Ինձ ձեր հարաբերությունները չեն հետաքրքրում, ինձ մենակ մի բան հետաքրքրում, ով է իմ քուրը, իսկ Էվան հետ գիտի։ Կարամ քեզ օգնեմ, դեմ հաստատ իմ ասաց եմ կոգնեմ, այս մի բան ասամ, այս տարիքում քուր աղբեր կտնել է, այդքան մուզիչ չի, ավա աղբեր, իմ անձնական փորձից եմ ասում, բրատ։ Պաստորեն տենց, հա, պաստորեն մինչև երեխու ծնվել է, հա, ուրեմն էդ անլվան էդ կարգի է, հա, կես հեղափոխել։
Չէ, սա արդեն անթույլատրելի է։ Ստեղ արդեն խոսքը սիրո մասին չի, ստեղ պրինցիպն է խոսում, Մերի պրինցիպը, որ ինչ որ մի հատ ջենջոտ անլվա մատնաչապիկ կարողանա իմ դեմ դուրս գալ, հաստատ չի լինի, հաստատ չի լինի։ Այդ ճիճու, դու դեռ շատ ես փոշմանելու այդ քեզ Մերին ախոստանում։ Կնացեք, հա, բա ինչ, ամեն մեկն իրա մարդուն գրկել քնելա, հա, բա ընտանիքը տենց կլինի էլի։ Ելեն, ո՞նց ես։ Լավ, դու։ Դե եթե դու լավ ես, ուրեմն ես էլ եմ լավ։ Բոր ես։ Տանը, ուրիշ ուր պիտի լինեմ։ Կար ինչ-որ դրսի ձայներ եմ լսում, դու տանը չես, որտեղ ես։ Լավ էլ Ելեն, ասացի տանն եմ։ Ո՞նց ես ձայնը դե ուզում լսեի։ Գործիչն ասա, ուր ես։ Դու տանը չես, ես զգում եմ։ Դե լավ էլ Ելեն, կարակն ընգա զանգեցի։ Բա ուր ես։ Դրսում, փողոցում, թե կոնկրետ որտեղ չգիտեմ, ուրիշ։ Նորից վիճել ես, կորսնից չի լինի ապրել։ Լավ, Ելեն, բարի գիշեր քեզ, անուշ երազներ։ Չեմ անջատում, ինչ ուզում էի ասեցի ու բարի գիշեր մաղթեցի։ Լավ, հասկացա, բայց հիմա ուր ես գնալու։ Ոչ մի տեղ, արի դու հանգիստ քնի էլ, ինչ կլինի։ Չի լինի, եթե քեզ թվում ա, որ պետք է կարողանամ հանգիստ քնել, սխալվում ես, հիմա ուր պիտի գնաս ասա։ Ոչ մի տեղ։ Մեքենայի մեջ պետք է գիշերես։ Ելեն, կյանքս ինչ կլինի, դու մի մտածի, հա։ Բա Սյուզենից տուն չես կարող գնել։ Չէ, իրանք մեր տանն էին, երեխան էլ լավ չէր։ Լավ, բա ու մեքենայի մեջ չես գիշերելու։ Ելեն, ասա թող գա մեր տուն։ Քշվել ես։ Հայտ կլինի, մամային կասենք հաստատ չի մերժի։ Կար, ուզում ես հոր քուրի հետ խոսեմ, արի այստեղ։ Չէ, ամոթա Ելեն, լավ, հաշվի չեմ զանգել, բարի գիշեր, հանգիստ քնի, հա։ Լիլա, ես հիմա ինչ անեմ, նորից վիճելա։ Թող վիճի, թող այնքան վիճի, մինչև որ իր ընտանիքը կհասկանա, որ տենց չի կարելի։ Նարիս այդ լակոտի այդ ինչ անեմ, հա, այդ լրիվ իրեն արդեն ձերքը ավրել։
Աստծո, արա դու մարդ ես թե ինչ։ Թե ինչ օպեր, թե ինչ։ Ուր ես։ Տանը։ Դա ես ինչ գործ ունեմ փողոցները։ Ես իմ օպեր։ Լավ, ուր ես։ Ստոպ, դե ասեցի տանը, մեքենայի մեջ։ Հա, այդ կտրվածքով։ Արա չնայես ճիշտ ես, գիտես։ Ինչ տարին սկսել այդ շարժակն տան մեջ ես։ Լավ, ասա ուր ես, ապեր, արդեն տենց նրվրես չի երիկում։ Մեկը հանգիս չեմ կարանելու քնեմ, ասա ուր ես, գանք իրար հետ տենց լուսացնենք, ինչ ասեմ։ Աչքիս իմուկով վերջը ամուսնություն։ Հա, Էլեն։ Գոր, լսի, ուզում ես արի հորքուրի հետ խոսեմ, տեսնենք ինչ կասի։ Էլեն, ասցի չէ, տես բան չոնես, ու ընդհանրապես էտեղ չասես, որ ես տանը չեմ։ Ես ասցի օպը գալիսը, ու ես իր հետ եմ լինելը, դու հանգիստ քնի։ Գոր, ես ոնց որ երազում լինեմ, ես շում հասկանում արդեն։ Էլեն, ամեն ինչ լավա լինելու, քնի, խոստանում եմ, ամեն ինչ լավա լինելու, հա, քնի դու։ Լավ։ Չես զանգել այ ոք, ես էի կարողում մենակ չեի։ Լսի, Եվա, լիքը բան եմ պարզել, պարզվում ա, իտ անջատվածը իր աղջիկը չի։ Ոնց, իսկ չես խոսում։ Բա, զանգեցի էտ ասեմ, որ մնացածը հետո։ Лишил право похоронить этих детей. Я Итак, не знаю, хорошо, какие... вы рожаете детей? Да. Они присутствуют в природах, не Нет. знают? Они не присутствуют? Нет. Они видели этих двойняшек? А, как я потом узнала, да. Так, Но вы меня... рожаете... Эс уж жаминов коруха надел. Ուշ երեք օտիկին Անահիտ, ձեր անբարոյական աղջիկը տանն ա։ Աղջիկ, քեզով ա թույլ տվել է ժամին գալ ու ինձ անհանգստացնել։ Ասում եք ձեր անբարոյականը ուր ա։ Հավատի քեզ ու գնա այստեղից։ Ես լավ կնես, սրա փոխնես ուրջխինս, այդ կեզ իմ ավելի կոգնի ու կստապացնի։ Ապեր ես թապ եմ, սրանից թապ չի լինում։ Հետո գոր, ես ամենի շարնակությունը ոնց ես պատկերացնում։ Շատ սովորական, ապեր, առանց խուճապի մատնվելու, որովհետև հորս ուզացնել հենց այդ ա։ Ախպեր ես, դու պատի պրոստո աբոդյային դեմ չգնեիր։ Բայց չեմ էլ վախենում հորս դեմ գնալուց, որովհետև ինքը ինձ խաբեց։ Իսկ ու կենսական միջոցները ով ա ապահովելու գոր Ալբերտիչ։ Ես։
Ապես ժամանակն է, որ դուրս գամ հորս ձեռի տակից։ Ես աշխատելու եմ։ Ախպերը սերը քեզ իրոք խելքը անարել։ Սենց որ գնաց Վիկտորին մարդ կդառնամ ապե։ Ու հերս էլ ամեն անգամ սրած կասկնի պատմությունը չի անի։ Ինքն ամեն անգամ այդ իր ուլտիմատումներով հենց վստահա, որ էստի նահանջը։ Այս անգամ տես բան չի լինելու։ Ախպերս մտածում ես ինչ ես խոսում։ Դու աշխատելու քեզնից բաբշե ինչ աշխատող։ Ինչի՞։ Ինձ ոչ ձեռ ունեմ, ոչ էլ ոտքա։ Համապատասխան խելքում միջոցներ չունես աշխատելու անհագցանկությանը թագուրտալու համար։ Ստոպ, կաշխատեմ կտենս ապե։ Ես կկարողանամ ինքնուրույն ապրել։ Ու առաջի զարմացողը հերս է լինելու, որովհետև ինքը տենց էլ կմնա ինձ սպասելով։ Լավ գոր։ Կոմեկի պապ այդ պրինցիպները դնենք մի կողմ։ Բա մերին, երեխեն։ Մերին, երեխուն կունենա ապեր։ Ես երեխուն հայրություն կանեմ։ Ստոպ, ապա ինչքան կարելի նույն բանը ասել, հոգնեցի արդեն։ Եթե ուզում ես մերին երեխուն ունենա, դու պիտի լինես իր հետ։ Իդեպ, ասեմ իմացի, երբ որ պապայիդ ասում էր ձեր պայմանավորվածության մասին, մերին լսել է։ Բայց պապա դ մեկ էլ Սյուսկան ինչքան է ուզեցին ցրեն, անիմաստ բացատրություններ տան, ու մերին միամիտ չի ամեն ինչ հասկացել է։ Ապեն մեկը վաղթը ուշ ինքը իմանալու էր այդ մասին։ Գոր սխալ ես անում։ Ես կտրուկ քայլեր ես գնում, որ հաստատ լավ հետևանքներ չի ունենա։ Դաժի քեզ Էլենը սխալ կանի։ Ապեր Էլենն ինձ կհասկանա։ Ինքը կգա ինձ հետ։ Ու մենք առանց ժամանակ կորստելու միասին կլինենք։ Կգա քո հետ։ Իսկ ուր ես գնալու, մտ կասես ուր ես գնալու, որ հիմա դու տեղ չունես գնալու։ Չեք ձեր աննվային։ Դու երևի չես հասկանում։ Ասում եմ հավաքի քեզ ու գնա այստեղից, երիկա իմ տանն ինձ վիրավորես։ Նախ, ես ձեր տունը չի։ Այդ մեկ։ Եվ երկրորդ։ Դուք եւ ձեր աղջիկը ավելիին եք արժանի։ Բայց ոնց տեսնում եմ ձեր անբարոյականը, ձեր աղջիկը տանն էլ չի։ Ու դժվար էլ չի հասկանալ թե ուր է։ Նա իր հորաքրոջ տանն է։ Ես վաղուց այդ տարիքից անցել եմ, որպեսզի հավատամ նման հեքիաթների, գիտեք։ Ուրեմն լսեք, ես ձեզ ինչ կասեմ։ Ես շատ լավ գիտեմ, թե նա ուր է։ Երևի հիմա գորիս է զբաղացնում։ Իրականում դա ինձ չի էլ հետաքրքրում, գիտեք, որովհետև վիճակիցս ելնելով ես կուզենայի, որ երբեմն գորը գիշերը զբաղմունք ունենար Էլեն անունով, բայց երբեմն։ Ես չգիտեմ դուք ոնց, բայց ես թքած չունեմ իմ ամուսնու վրա։ Հավաքեք ձեր աղջկան։ Եթե դուք դա չանեք, ես կանեմ ուղղակի շատ ցավոտ։ Ես ձեր աղջկան բանտ կնստեցնեմ։ Լսում եք, հա, հենց բանտ։ Ու ես դա ձեզ խոստանում եմ։ Աղջիկը հավատում է, որ գորը պետք է բաժանվի ու ամուսնանա իր հետ։ Նա հույսով ապրում է, ու ինձ էլ ամեն անգամ մեռնելու աստիճան նվաստացնում է այս անդաստիրակ աղջկանուտ։ Չնայած նա այդպես վարվելու բոլոր իրավունքները ունի։ Նա գորիկինն է, իսկ դու ով ես Էլեն, ով ես, որ կանգնում ես նրանց միջև։ Գերագույն հաճույք ստացա դրան այդ վիճակին հասցնելով։ Եթե աղջկան չեմ կարողանում հասնեմ, ուրեմն պիտի մորը պատժեմ։ Բայց սա ինձ չհանգստացրեց, ընդամենը մի փոքր ցավազրկեց։ Իսկ վերջնական հանգստության համար ես պետք է այդ ճճվին մեկընդմիշտ մաքրեմ ճանապարհիցս։ Ես ձեր աղջկան բանտ կստացեմ։ Լսում եք, հա, հենց բանտ։
ես դա ձեզ խոստանում եմ։